երաշխիքտար, որ մեր սահմանները բավարար չափով պաշտպանված են, չեն կարող։ Իրականում առաջերդին սահմանը պետք է պաշտպանի քո բանակը, քո զինված ուժերը, ընդհանրապես քո անվտանգության համակարգը։ Հիմա իշխանությունները խոսում են նրա մասին, որ Ռուսաստանը ունի պարտավորություն երկ կողմ պայմանագրով, որպես մեր ռազմաքաղաքական դաշնակից պաշտպանել մեզ, այո, ունի, բայց ինչ է նշանակում ռազմաքաղաքական դաշնակից, սա նշանակում է դու ունես բանակ, ինք ունի բանակ, դուք ունեք պայմանագիր, ստեղծում եք ռազմական դաշինք, որին մասնակցում եք դու քո բանակով և Ռուսաստանը իր բանակով։ Հապկի շրջանակներում բոլոր հապկի անդամ երկրները մասնակցում են այդ դաշինքին, ամեն մի երկիր իր բանակով։ Եթե որևէ մի երկիր, կամ եթե Հայաստանում մտածեն, որ կարող են լուծարել բանակ, այսպես ասենք, 5 տարին 3 ամիս ինչ-որ անհասկանալի զորներով, այսպես ասենք, բանակ ունենան, չես կարող։ Օրինակ ՆԱՏՕ-ի անդամ երկրների մոտ պարտադիր նորմ է համախառ ներքին արդյունքի 2%-ը ծախսել պաշտպանության հարցերի վրա։ Եվ ռազմաքաղաքական դաշինք հենց սա է, որ ամեն մի երկիր իր բանակով է մասնակցում այդ դաշինքին։ Եթե քո բանակը մարտունակ չի, եթե քո բանակի վիճակը այն, ինչ մենք այսօր ունենք, սա նշանակում է իրոք մենք պետք է ասենք, մենք ի վիճակի չենք պահել, Ռուսաստանը մեզ պետք է պահի, ուրեմն դու փոխի կարգավիճակը, ասի ես պրոտեկտորատ եմ քեզ խնդրում, այլ պայմանագիր ստորագրի, ասի ինձ բանակի, ես բանակի կարիք չունեմ, կամ այդպիսի վտանգներ չկա, կամ ուժս չի պատում, բարի և ինձ պաշտպանի։ Իրական պատկերը սա է, և մենք չափազանց արագ տեմպերով պետք է վերակառնենք մեր հնարավորությունները, մեր բանակը։ Հակառակ դեպքում այդ ռազմաքաղաքական դաշինքը իմաստազուրկ է, որտեղ մի կողմը ներդրում չի անում բավարար չափով այդ դաշինքին մասնակցելու համար։ Անցել է 6 ամիս, դուք որևէ քննարկում, խորհրդարանում լսել եք մեր անվտանգության հարցերի շուրջ, դուք որևէ կառավարության որոշում տեսել եք, որը կվերաբերվի մեր զինված ուժերին։ Խոսում են ինչ-որ ռեֆորմների մասին, անհասկանալի, իմ համար բացարձակապես անհասկանալի իրավիճակ է։ 20 թվի, եթե չեմ սխալվում, Գառնանը, թե Ամռանը ընդունվել է երկրի անվտանգության հայացակարգ։ Հիշում եք այդպիսի մի փաստաթուղթ էր, նույնիս այդ բառը Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն ուղղակի չկա այդ հայեցակարգի մեջ։ Մի քանի ամիս հետո եղավ այս պատերազմը, որևէ փոփոխություն մեր այդ փաստաթղթի մեջ մտցվել է, չի մտցվել։ Այսօր անվտանգության հարցերում չի արվում ոչինչ։ Դրա համար ես ձեր հարցին պատասխանը հետևյալ կերպ կձևակերպեմ։ Այո, ունենք Ռուսաստանը, որը պարտավորություն ունի պայմանագրով, բայց եթե մենք մեր մասը պարտավորությունների չենք կատարում կամ ի վիճակի չենք կատարել, ապա մեծ հարց է, թե մեր անվտանգությունը իսկապես երաշխավորված է, թե երաշխավորված չի։ Եվ դա է պատճառը, որ Ադրբեջանի նախագահ այսպիսի հայտարություններ է անում, որտեղ տեսնում է ինչ է կատարվում երկրում, տեսնում է մեր վիճակը, և այդ ամենը տեսնելով ինչ ուզում ասում, ինչ ուզում, ոնց ուզում ոտնարում է մեր և արժանապատվությունը, մեր ժողովրդի և ընդհանրապես երկրի արժանապատվությունը։ Ամենից վատ բանը վտանգները բացառելն է։ Հիշում եք մինչև այս պատերազմը իշխող կուսակցության կարկառուն դեմքերը ասում էին, որ բացառում ենք, որ Թուրքիան կարող է այս պատերազմի մասնակից լինել։ Հիշում եք դա։ Մեկ ամիս, նույնիսկ մի երկու-երեք շաբաթ մինչև պատերազմը։ Եվ մենք ինչ ունեցանք։
մենք այն վիճակում ենք, որ ամեն օր պետք է ընդունենք, որ այդ վտանգը կա, եւ ամեն օր պետք է քայլեր ձեռնարկենք այդ վտանգից խուսափելու համար եւ այդ վտանգը չզոհացնելու համար. Սա պետական խնդիր է եւ գիտեք, երբ որ մեկ-մեկ ես ծանոթանում եմ այն օրակարգային հարցերի հետ, որոնք քննարկվում են խորհրդարանում կամ կառավարությունում, ուղղակի շշմում ես. Ասում ես, ես ինչ եք քննարկում այս ժողովուրդը, ինչի մասին եք խոսում։ Առաջնահերթությունների հարցը ուղղակի իսպար բացակայում է Հայաստանը։ Հայաստանի իշխանությունը չգիտի, չի կարողանում տարբերել կարևորը ոչ կարևորից, առաջնայինը ոչ առաջնայինից։ Եվ դա է պատճառը, որ նույն 6 ամիս անց այդ ուղղությամբ չի արվել բացարձակապես ոչինչ։ Նոր-նոր քննարկում են, թե ինչ-որ բարեփոխումներ պետք է անել զինված ուժերում, բանակի հետ կապված։ Ուրեմն կա վտանգ եւ այդ վտանգը պահանջում է պետական ռեսուրսների, ընդհանրապես ամբողջ ողջ ազգի լրջագույն մոբիլիզացիա։ Ոչ թե մոբիլիզացիա, այսպես զինվորական մոբիլիզացիա, այլ ռեսուրսների եւ մտավոր եւ ընդհանրապես մարդկային մոբիլիզացիայի կարիք կա, որ մենք բոլորս պետք է եւ հայ ժողովրդի ընդհանրապես, նաեւ Սփյուռքի։ Ես գիտակցում եմ, որ հիմնական թիրախը ես եմ լինելու, գիտակցում եմ, որ այդպես է լինելու եւ հպարտ եմ, որ այս իշխանության ատելությունը վաստակել եմ։ Հնդրությունները լինելու են երկբևեռ։ Եվ այն ինչ անում է այսօր իշխանությունը կապված իմ հետ կամ հնարավոր այն դաշինքի հետ, որը ես եմ գլխավորելու, իրենք իմտեղ քարոշություն են անում, իրենք աջակցում են եւ աջակցելու են այս բևեռի ձևավորման։ Հիմա ես գիտեմ, որ շատերի մոտ այսպիսի կարծիք կա, որ իրենք արդեն քարոզարշավ են սկսել եւ մենք հետ ենք անում։ Հանգիստ ենք, հանգիստ, պլանավորված, մենք մեր քայլերով առաջ են գնալու։ Հենց հրաժարականը տվեց, հաջորդ օրը, այո, հաջորդ օրը սկսելու ենք մեր աշխատանքները։ Եթե իշխանությունը այսօր հազարավոր հարց ունենալով զբաղված է քարոշությամբ, դա չի նշանակում, որ ես պետք է մտնեմ նույն պրոցեսի մեջ, ասելով, որ որ ենք սկսել են, միգուցե ես հետ կմնամ, այդպես չի մնել, ուրեմն պլանավորված, մենք գիտենք երբ ենք սկսելու, ոնց ենք սկսելու, ինչ ուժերով, հանգիստ մնացեք այստեղ, ուղղակի վստահեք, այս հարցում վստահեք ինձ։ Ընտրությունը լինելու է երկու շատ պարս բևեռների միջև։ Մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք պարտված, ստորացված, անարժանապատիվ ապագա եւ թշվառ ապագա, նաեւ տնտեսությունը բավական ծանր վիճակում է։ Թե մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղություն եւ բարեկեցիկ կյանք։ Սա է լինելու ընտրությունը։ Ցավոք էլի սև ու սպիտակի է վերածվելու, կոնտրաստի իմաստով եմ ասում, այլ ոչ թե այն իմաստով, որը միշտ այս իշխանությունն էր օգտագործում, բայց այս երկու մոտեցումների մեջ է լինելու տարբերությունը։ Հիմա եթե մարդիկ ուզում են թշվառ ապագա, ուզում են անարժանապատիվ կյանք, մենք իրենց առաջարկելու ենք լրիվ այլ հնարավորություն։ Անելիքները շատ-շատ են, տնտեսական վիճակը
Նույնիսկ չեմ ուզում տնտեսությունից սենց ավելի ինչ-որ խոր բաներ ասել, ավելի մանրամասն ձեզ բոլորի դեպրեսիայի մեջ չմտցնելու համար, որտե վիճակը սա է։ Ընդհանրապես գիտեք, 5000 զոհ պատերազմից, մոտ 5000 զոհ արդեն այս համաճարակից, անցած տարի ռեկորդային թվով մենք ունեցել ենք զոհեր ավտովթարներից, ռեկորդային թվով զոհեր ավտովթարներից, այս իշխանությունը ուղղակի մահ է բերել, մահ է բերում, ամեն քայլափոխը, ու ամեն ինչում գիտեք, ոնց որ հա մենք ինչ անենք, մենք պատերազմում պարզվար մոդերատոր են, կովիդի ժամանակ դե ասելու են, դե մենք հո բժիշկ չենք, բժիշկը կյանք հապրկում, բայց բժիշկը պանդեմիայի դեմ չի պայքարում, պանդեմիայի դեմ պետությունն է պայքարում, պատերազմը ոչ թե միայն բանակն է, պատերազմը պետությունն է վարում իր ողջ ռեսուրսներով։ Հիմա վաղ ասելու է, այդքան բան է ավտովթարներից մահեր է եղել, ես ՀՈԳԱ-ի պետը չեմ, կամ ես ԳԱԻ-շնիկ չեմ, բայց ԳԱԻ-ն պետական համակարգի, այսպես ճանապարհային ոստիկանությունը պետական համակարգի մի մասն է, և եթե այնպես է, որ այդ պետական համակարգը չի աշխատում, ուրեմն բոլոր օղակները չեն աշխատում։ Հիմա վարչապետը, գերագույն գլխավոր հրամանատարը, նո այդպես էր ամեն անդեպս պատերազմի ժամանակ կեցվածքը այդպիսին էր, ինքը ունի Գասպարանի ու Ջալալ Հարությունյանի գրասենյակի աշխատողն է եղել, մոդերատոր էր, թե ինչ էր, ես ուղղակի չեմ հասկանում, սա ուղղակի զավեշտ է, երբ պաշտոնյան, որը պատասխանատու է երկիրը ղեկավարելու համար, ասում է, ես ով եմ, ես մոդերատոր եմ, երբ Թավուշում մեկ դիրք են գրավել, պարզվել է, որ ինքը կոորդինացնում էր մարտական գործողությունները, հիմա այս պատերազմի ժամանակ պարզվում է, որ ինքը ընդամենը մոդերատոր է, սրան դեր խոս տալիս, նրան էր խոս տալիս, և այդպես է լինելու բոլոր հարցերում, պատասխանատվությունից փախնող իշխանությունը օր առաջ պետք է զրկվի այդ իշխանությունից, իշխանության հիմնական ֆունկցիան որոշում կայացնել և իրականացնելն է, և պատասխանատվություն կրել այդ կայացված որոշումների հետևանքների համար։ Այն պահին, երբ իշխանությունը ասում է, ես մոդերատոր եմ, ես կապ չունեմ, ես ինչ անեմ, ես վերջ, դա այլևս իշխանություն չի, այլևս այդպիսի իշխանության հետ հույսեր կապել, որ ինչ-որ բան մեր կյանքում կփոխվի, կբարելավի, անիմաստ է, այդ իշխանությունը ինքը իրեն ասում է, ժողովուրդ ջան, ես ձեզ սիրում եմ, եւալ, բայց ես իշխանություն չեմ, իմ հետ հույսեր մի կապեք։ Հիմա ես գիտեմ, որ փորձելու են իմ դեմ աշխատացնել հետևյալ թեզը, որ Քոչարյանը մարտնչող է, և եթե Քոչարյանը գա իշխանության, ապա պատերազմ կհրահրի եւ այլ, չէ՞, արդեն հիմա մենք տեսնում ենք, որ իշխանության շուրջը գտնվող որոշ կերպարներ հնչեցնում են նման կարգի կարծիքներից, ուղղակի հիշեցնեմ մեր ժողովրդին հետևյալը, որ իմ պաշտոնավարման 10 տարիները եղել են Հայաստանի համար ամենից խաղաղ տարիներ։ Այն ժամանակ, եթե հիշում եք, երբ եղավ իշխանափոխություն 98 թվին հրաժարական տալուց, առաջին նախագահ ասաց, որ խաղաղության, եթե չեմ սխալվում, կուսակցությունը գնում է, պատերազմի կուսակցությունն է գալիս, ես վստահ եմ, որ ինքը անկեղծ այդպես էր մտածում, բայց եղավ ճիշտ հակառակը, մենք ունեցանք, կրկնում եմ, ամենից խաղաղ 10 տարի Հայաստանում, և ամենից քիչ զոհերը ունեցանք հակառակորդի ձերքից առաջի գծում, շփման գծում, սա փաստ է, և հիմա ես գալիս եմ իշխանության արժանապատիվ խաղաղություն հաստատելու համար,
Եվ ոչ միայն արժանապատիվ խաղություն, այլ նաև բարեկեցիկ կյանք։ Եվ այդ 10 տարիների ընթացքում ևս ապացուցել ենք, որ երկիրը կարող է զարգանալ Ղարաբաղի հետ միասին։ Եվ սա փաստ է։